Չինական առասպելներ եւ լեգենդներ։ Սիմինը կյանքի կառավարիչ։ Սիմինը հին չինական դիցաբանության մեջ աստվածություն է, որից կախված է մարդու կյանքը։ Եվ միաժամանակ աստղի անուն է, որը երկարակեցություն է պարգևում։ Համաձայն հնագույն մեկնաբանությունների, մանր ոգիներն ու սատանաները, որոնք ապրում են մարդկանց աշխարհում, հետևում են մարդկային սխալներին և դրանց մասին գաղտնի մատնություն են անում Սիմինին։ Բավական է որևէ մեկը վատ արարք կատարի, երբ մանր սատանաներից մեկը զրպարտությամբ թռչում է Սիմինի մոտ, որն ապրում է Նեֆրիտե դատարկության մեջ գտնվող պալատում։ Սիմինն անմիջապես գրի է առնում մատնությունը զանցանքների և ձեռքբերումների աղյուսակում։ Լավ արարքների մասին լուրերը բարի ոգիներն են բերում։ Սիմինը գրառումները հենց այնպես չի կատարում։ Ժամանակ առ ժամանակ նա, ինչպես վայելը երկնային պաշտոնյային, զեկուցում է Նեֆրիտե տիրակալին և խորհուրդ տալիս, թե մարդկանցից ում կյանքի տևողությունը կարճացնել մեղքերի համար, իսկ ումը բարի գործերի համար երկարացնել։ Յուրաքանչյուր մարդ ջանում է գոհացնել Սիմինին, որպեսզի վերջինս իր մասին երկնային տիրակալին միայն լավ բաներ պատմի։ Եվ դա հազվադեպ չէ, որ ստացվում է։ Հակառակ դեպքում ինչու է սրիկան ապրում մինչև 100 տարի, իսկ բարի մարդը երիտասարդ մահանում է։ Կամ Սիմինը հակված է կաշարք զոհաբերություններին, կամ իծն է անարդար բնավորությունում։ Այս աստծուն կյանքի կառավարչին ևս մեկ կարևոր հանձնարարական ունի Նեֆրիտե տիրակալը։ Նա հետևում է գիսաստղերին։ Հենց որ պոչավոր աստղը հայտնվում է երկնակամարում, երկնային դարպասները բացվում են, և Սիմինը, սրով զինված, քամու թևին դուրս է թռչում, որպեսզի գիսաստղին հեռու քշի, քանի որ նրա հայտնվելը վատ նախանշան է համարվել։